Հայրենակիցներ, շատ շտապ մի բան ասեմ, զանգվածային WhatsApp-ներ են կոտրում, ճիշտ ասած դեռ հասկանալի չի ոնց, վերականգնելու պրոցեսը չի ստացվում դեռ որ, կոդերը բաները չի գալիս, հատ հասկանանք, ամեն դեպքում ստանդարտ վերականգնելու ձևը մեր կիբերչատում կա, մտեք նայեք, բայց նրանց ում դեռ չեն կոտրել, շտապ միացրեք երկփուլային, հա, որպեսզի չկոտրեն։ Ոնց է դա արվում։ Android-ներում երեք կետիկ, հետո կարգավորումներ, settings, настройки, iPhone-ներում настройки, հա։ Այնտեղ account բանալյանը կարած։ Այդտեղ եք մտնում, հետո չորրորդ տողն է վերևից two factor authentication, ռուսերեն երևի двухшаговая, ինչ որ sense մի բան։ Կոդը դրեք, չմոռանաք այդ կոդը, տենց չեն կոտրի։ Մինչև հասկանանք այս ոնց ա ալնում, ինչու է ալնում, ոնց վերականգնեն։